Բարև ձեզ, եթերում շաբաթվատեսությունն է, տաղավարում աշխատում է Աննա Սահակյանը։ Այժմ մեկ անգամ եւս անդրադառնանք շրջանում տեղի ունեցած իրադարձություններին։ Այս շաբաթ մեր լրագրողները նկարահանեցին տեսանյութ, որտեղ անդրադարձան բնակիչների սոցիալ-տնտեսական պայմաններին, ինչպես գտնել աշխատանք, ինչպես հայթայթել ապուստի միջոց։ Նշգոհությունների եւ փորձառու անձանց խորհուրդների մասին ներկայացվեց մեր ռեպորտաժում։ Գինոց Մինդայի շրջանը, որը ունի 25,000-ից ավելի բնակչություն, միշտ էլ իր ապրուստը հայթայթել է գյուղատնտեսության և արտագնա աշխատանքների միջոցով, որը թույլ է տալիս բնակիչներին ապրել միջին ապրուստով։ Ինչպիսի վիճակում է այսօր Գինոց Մինդայի սոցիալական վիճակը, մեր հարցին պատասխանեց Սակրեբուլոյի նախագահ Սամբատ Տուրեղյանը։ Ընդհանրապես պարզաբանենք, ինչ է նշանակում սոցիալական վիճակ։ Այն է, որ օրեկան, ասենք, մարդու ընտանեկան ծախսեր ինչքան է կազմում, սննդի վերաբերվող, հագուստի վերաբերվող, առօրյա ծախսեր եւ այլն։ Եվ այդ ծախսերից ելնելով ես կարող եմ ասել, որ սոցիալական վիճակը մեր Գինոց Մինդայի մունիցիպալիտետում համարվում է բավարար։ Մեր ապահովությունը նաեւ գալիս է հողի բարձր բերքատվությունից, որտեղ նորից ասեմ, մեր ժողովուրդը քանի որ զբաղվում է գյուղատնտեսությամբ, դա մեծ տոնուս է տալիս, որպեսզի մեր գերպանները մի քիչ բարարված լինի։ Եթե ավելի պարզ բացադրեմ, օրինակ ես հաճախակի եմ տեսնում մեր բնակության մոտարապես 2-ից 1-ը մեքենա գնում է։ Եթե քաղաքացին ընտանիքը մեքենա գնելու համար ունի որոշակի գումար, դա խոսում է նաև նրա միջին խավ լինելու կամ միջինից մի քիչ բարձր լինելու արկայության մասին։ Այնպես որ ես չէի ասի, թե մենք մունիցիպալիտետը մեր համարում է սոցիալապես բնակչության համարում է սոցիալապես հնապավ, որովհետև կան նախադրյալներ պնդելու, որ մենք զբաղվելով գյուղատնտեսությամբ, ունենալով գյուղատնտեսությամբ զբաղվելու հնարավորություն, մենք ապահովում ենք մեր ոչ միայն առօրյա, այլև կարելի ասել տնտեսում ենք որոշակի գումար, որպեսզի օգտվենք այն բարիքներից, որոնք, ասենք, ժամանակակից մարդուն պետք է։ Եթե դուք քաղաքում, ասենք, արևտրի կենտրոններ կան, հենց շինանյութի խանութներ մտնեք, կտեսնեք, որ այնտեղ հերթեր է գոյացած նույնիսկ։ Սա խոսում է այն բանի մասին, որ մենք արդեն ապահովում ենք մեր կենսապայմանները, այսինքն մենք օգտվում ենք գազից, գազի հետ կապված, ուրեմն, ժամանակակից, ուրեմն, սոցիալապես հիգիենայի կանոններից եւ այլն։ Սա խոսում է նաեւ այն բանի մասին, որ այո, մենք ունենք հնարավորություն միջին խավ եւ համարվելու կամ միջինից բարձր խավ համարվելու։ Այն հասարակարգը, որտեղ միջին խավ չի ձևավորվում, այստեղ գալիս է խոսալու ծայրահեղությունի ծայրահեղություն, այսինքն այս դեպքում կարող ձևավորվել ամենաչունևորներ, սոցիալապես անապահովներ, ապահովներ եւ ծայրահեղությունը ամենաապահովներ։ Բարք Աստծո, մեր մոտ այդ ուրեմն ծայրահեղությունը չկա։ Ամենակարևորը, մենք ունենք մեր ժողովուրդ հիմա արտագաղթ չկա, ունենք ուրեմն լավ միջինից բարձր զարգացած գյուղատնտեսություն, նամանավանդ եթե դուք երվա ուրեմն գյուղատնտեսության թվերին նայեք, տեսնեք, որ կարտոֆիլագործությունը աճ է գրանցված, անասնապահության մեջ աճ է գրանցված, այսինքն սա է հիմնական մեր խոսուն փաստերը։ Տեղի բնակիչները իրենց սոցիալական վիճակը համարում են միջին համեմատած անցած տարիների հետ, իսկ որպեսզի բարձրանա այն, պետք է առաջնային ստեղծել աշխատատեղեր քաղաքացիների համար, ինչպես նաև զարգացնել գյուղատնտեսությունը։ Ինչպես նշեց Սակրեբուլոյի նախագահ Սամբատ Տուրեղյանը, մեր շրջանի միակ հարստությունը դա գյուղատնտեսությունն է, որը պետք է զարգացնել։ Միայն այդ ժամանակ շրջանի սոցիալական վիճակը կբարձրանա։ Գյուղատնտեսական շրջանին աջակցելու նպատակով կազմվեց հատուկ ծրագիր, ըստ որի բնակիչներին պետք է տրամադրվի ցածր գներով սերմացուներ, հատկապես կարտոֆիլի եւ հացահատիկի։ Սերմացուները տրամադրում է Բելարուսիան Վրաստանի հետ կնքած հատուկ պայմանագրի համաձայն։ 3 Գինոց Մինդայի շրջան էին ժամանել Բելարուսիայի գյուղատնտեսության ոլորտի ներկայացուցիչները, ովքեր հանդիպում ունեցան շրջանի գյուղատնտեսության բաժնի ներկայացուցիչների հետ, որոնք ըստ Վրաստանի կառավարության հետ կնքված պայմանագրի էժան գներով շրջան են բերելու կարտոֆիլի, գարու եւ վարսակի սերմացուներ։ У нас тут 25 июня
ожидается заморские дни. Если раньше сейчас посадим, все заморские. Ну не каждый год бывает, но до 20-25 числа любой момент ожидается. Уже с 2004 года, в общем-то, работаю в Грузии по различным направлениям. В прошлом году мы начали развивать направление сельского хозяйства, и в первую очередь это картофелеводство, так как я сам с Белоруссии, и на ближайшие 5 лет точно собираюсь здесь продолжать работать. Значит, так как мы говорим чисто про направление картофелеводства, а вы все знаете, что Беларусь, она там один из лидеров по производству картофеля, примерно 8 миллионов тонн в год производит картофеля, поэтому мы решили, что мы можем передать какой-то опыт сюда и развить это направление в Грузии. Ну и, естественно, самым таким важным регионом, как мы видим, это как раз Ахалкалаки, Нинацминда, там в Цалке мы еще были. Поэтому вот это вот основная наша цель приезда. Ну а дальше, может быть, мы сможем какие-то устанавливать отношения между бизнес-структурами, между фермерами грузинскими и между фермерами белорусскими для того, чтобы более интенсивно развивать сельское хозяйство. Вот это наша основная. Значит, мы сейчас привезли здесь три сорта. Это Скарб, Уладар и Манифест. Это те сорта, которые уже мы в прошлом году садили в Грузии, в районе Покани. Значит, и оттуда собрали семена, то есть это получается так, мы везли первую репродукцию, и сейчас это уже те семена от картофеля, который вырос именно в Грузии. Մեր շրջանի բնակիչներին 1 կիլոգրամ սերմացուն առաջարկվում է 50 թեթրիով, այնինչ նույն սերմացուն Բելարուսում վաճառվում է 1 լարին համարժեք գումարով։ Սերմերի վաճառքի գների բերքատվության և որակի մասին առավել մանրամասնորեն խոսեց գյուղատնտեսության բաժնի պետ Համլետ Նանայանը։ Վերջինիս խոսքով, Բելարուսի սերմը մեզ մոտ միշտ էլ լավ է աճել։ Ուրեմն ես ասեմ, որ քանի որ մեր Վրաստանի կառավարությունը ծրագրեր ունի, որպեսզի մեր Վրաստանում զարգանա գյուղատնտեսությունը, ունեմ պայմանագիր Բելարուսիայի պետության հետ, որպեսզի մեկը մյուսի հետ համագործակցի և մեր բնակչությանը էժանագին գներով հատկացնեն կարտոֆիլի, կարուց, սորենի և վարսակի սերմացուներ։ Այսօր եկել են մեր հյուրերը Բելարուսիայից, որոնք առաջարկում են շատ լավ գներով և պայմաններով կարտոֆիլի, կարուց, սորենի և վարսակի սերմերի ձեռքբերման առումով։ Ասեմ, որ կարտոֆիլը նրանք վաճառում են շատ էժան գներով, 50 թեթրի դա ոչ մի այդքան էլ թանկին չէ, և կա երկրորդ վարիանտը, որ կարող են նրանք տալ մինչև աշունք, այդ կարտոֆիլը տալիս են մինչև աշունք ծերի առանց փողի, իսկ աշնանը կարող են իրենք վերցնել 80 թեթրի արժողությամբ, կամ թե չէ առանց փողի բերքի ստացած բերքը տալ իրենց նորից հետ ազնել։ Վրաստանի կառավարության կողմից ձեռնարկված այս ծրագիրը մեր շրջանի համար իսկապես կարևոր է, որովհետև մեր շրջանը այն շրջաններից է, որտեղ գյուղատնտեսությունը միշտ էլ զարգացած է, ու դրա շնորհիվ միշտ շուկա է հանվում բարձրորակ ապրանք, լինի դա կարտոֆիլ, ցորեն կամ գարի։ Հույսով ենք, որ սպասվող սերմերը նույնպես կնպաստեն այս ոլորտի առավել զարգացմանը։ Ապրիլի 14-ը Վրաստանում նշվում է որպես վրաց լեզվի օր։ Այդ օրը Նինոցմինդայի բոլոր կրթօջախներում անցկացվում են միջոցառումներ։ Այս տարի մեծածավալ միջոցառում անցկացվեց նաև Զուրաբ Ժվանյանի անվան Նինոցմինդայի տարածքային ուսումնական կենտրոնի սաների կողմից։ Նշենք, որ Վրաստանում այս տոնը նշվում է սկսված 1999 թվականից։ Ապրիլի 14-ին Վրաստանում նշվում է մայրենի լեզվի օր։ Այսօրը Վրաստանում նշվում է 1999 թվականից ի վեր։ Այն խորհրդանշում է 1978 թվականի ապրիլի 14-ի իրադարձությունները, երբ խորհրդային իշխանությունները փորձում էին Վրաստանում որպես պետական լեզու թողնել միայն ռուսերենը։ Օրվա առիթով Նինոցմինդայի մշակույթի կենտրոնում անցկացվեց միջոցառում։ Այն կազմակերպել էր Զուրաբ Ժվանյանի անվան Նինոցմինդայի տարածքային ուսումնական կենտրոնը մունիցիպալիտետի Գամգեբայի աջակցությամբ։ Միջոցառումը սկիզբ դրվեց Քութայիսի Զուրաբ Ժվանյանի անվան պետական վարչական դպրոցի տնօրեն Քեթևան Մախարաշվիլիի ելույթով։ Սախեմ ձիպո ադմինիստրիրեպիս կոլիս Նինոցմինդիս
Regionul sastavlo centris organizebita, daninots mindis gamgeobit mkhardaqerit momzada ghonistieba. Romesats armogitken dghes me Gayana Arslyani da Narina Tseranyani. Սցենազը վտխովտ զուրապ ժվանյաս սախելովիս սախենչիպո ադմինիստրիրեպիս սկոլիս դիրեկտորս, կաբատոն կետևան Մախարաշվինս։ Իրոլ եք շի ձալիան դիդի մանդրոպա, ու այամբունի ադամիանի արիստգես հոսուլի ամ Քարթուլի ենա ձարմուատգենց իմ սաշորնեպաս նումլիթաց չվենի խոյլա մոգալակ է, իրեպս ինվորմացիաս, գամոտքոս տավիսազրս, իցավս ուպլեպեպս, դա շեսավամիսատ սախեմց իպով, ձալիան սերիոզուալդ ուտգեպա իմ Չյանց տիլովտ նեպիս մի էրում սուրուլս, նեպիս մի էր ադամիանց ռումսած ավս սուրույլի, իստ ավոս սախընձիքոյինա, մի ուծետ ամիս աշուալավա։ Սկոլա մուշավս ատ ռեգիոնում ծենդրշի, դա նինոց մինդա երդ մոնիցիպալիտետիս սագրաբուլոս, մոնիցիպալիտետիս գամգելուբաս դա գամգելուս գանցակութրեպիտ իմ իշտույսրով ծենտրիս պունկցիոն երեպաս ուջ էրեմ խարս գեղմարեբիան այսետի գոնիս ձիևեմիս չատ արեպաշի, Ախլա դա ուտմոտ սցենաս զուստատային բավշվ շրոմլովմաց տկես ձալիան բևրի եներկիատ ախարջեստա գոնիստիապա մոգույմ զատես։ Դիդի մատիան։ Միջոցառմանը մասնակցելու համար նինոց մինդայի ին ժամանել պատվիրակություններ մայրաքաղաքից, կրթության և գիտության նախարարությունից, Քութայիսի Զուրեբ Ժվայնյանի անվան պետական վարչական դպրոցից, ինչպես նաև ներկա էին տեղի վերադասնու նինոց մինդայի հասարակությունը։ Տնական միջոցառումի շարքը բազմազան էր. վրացական պարեր, ասմուղներ, թատերական դրվակներ և իհարկե ելույթներ։ Հյուրերին և հանդիսատեսին իր ողջունի խոսքով հանդես եկավ մշակույթի և սպորտի ծառայության, կրթության և մշակութային հուշարձանների պահպանման բաժնի ղեկավար Լաուրա Վարժապետյանը, ով նաև եղել էր Զուրեբ Ժվայնյանի անվան նինոց մինդայի տարածքային ուսումնական կենտրոնի սաներից։ Հյուրերին իրենց պարերով ու երկրով ներկայացան նաև նինոց մինդայի աշտական դպրոցը և մշակույթի կենտրոնի սաները։
Ինչ նշանակություն ունի գիրքը մարդկանց կյանքում։ Ինչքանով այսօրվա երեխան կապված ընթերցանության հետ։ Այս հարցի պատասխանը գտնելու համար մեր լրագրողները որոշեցին գրքի համաշխարհային օրվա նախորակին անցկացնել հարցազրույց դպրոցներում։ Արդյունքում պարզվեց, որ այսօր աշակերտները ավելի ակտիվ օգտվում են համացանցից։ Այսօր ապրիլի 23-ին նշվում է գրքի և հեղինակային իրավունքի համաշխարհային օրը։ Տոնի անցկացման գաղափարը պատկանել է գիրքհրատարակողների միջազգային ասոցիացիային, այնուհետև այն առաջադրվել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի քննարկմանը։ ՅՈՒՆԵՍԿՕ-ի գլխավոր համաժողովն իր 28-րդ նստաշրջանի ժամանակ 1995 թվականի հոկտեմբերի 25-ից նոյեմբերի 16-ը միաձայն հավանության է արժանացրել բանաձևը, որը ապրիլի 23-ը հռչակել է գրքի ու հեղինակային իրավունքի համաշխարհային օր։ Առաջին անգամ տոնը նշվել է 1996 թվականին։ Ամսաթիվը պատահական չի, ընտրվել ապրիլի 23-ը խորհրդանշական օր է համաշխարհային գրականության համար։ 1564 թվականի ապրիլի 23-ին է ծնվել ու ծննդյան 52-րդ տարեդարձի օրը 1616 թվականի ապրիլի 23-ին մահացել աշխարհի ամենահայտնի մարդկանցից մեկը՝ դրամատուրգ Ուիլյամ Շեքսպիրը։ Ծննդյան ու մահվան օրերի զուգադիպությունը ճակատագրական պատահականություն չէր, դրամատուրգն ինքնընտրել իր մահվան օրը։ Շեքսպիրը վերջը տվել կյանքին թունավորվելով, ինչպես իր հերոսները Ռոմեոն, Ջուլիետը, Օթելոն, Ռեգենան, Կլեոպատրան, Անտոնիոսը, ինչը նաև պատրաստվում էր անել Համլետ։ Ապրիլի 23-ին են ծնվել նաև հայտնի գրողները Վլադիմիր Նաբակովն ու Մորիս Դրյոնը, Հալդոր Լաքսնեսը, Մանուել Մեխիա Վալիեխոն։ 1616 թվականի այդ օրն են վախճանվել համաշխարհային գրականության հանճարներ Միգել դե Սերվանտեսը, Ինկա Գարսիլասո դե Լավեգան։ Գրքի օրը թերևս հնարավորություն է մեկ անգամ ևս անդրադառնալու այն հարցին, թե նորագույն տեխնոլոգիաների օրոստորաճն արդյոք չի խանգարում գրքասերներին, արդյոք կան թերցողների այնքանակն ինչ նախկինում, ինչ համացանցի զարգացումն էլեկտրոնային գրքերի ստեղծումը։ Ապրիլի 23-ը էլի գրքի միջազգային օր ենք նշում։ Ինչ ասեմ, տնորեն եմ, ուսուցիչ եմ, նկատում եմ տենդենցիան կա, որ ժամանակակից մեր երեխաները մի քիչ ոնց որ պասիվ են գրքի հանդեպ։ Երեխային պետք է այնքան հետաքրքրես, արդեն այստեղ արդեն մեր դպրոցի դեր այնտեղ այնպես պետք է լինի, որ մենք կարողանանք երեխային հետաքրքրենք, որ երեխան կարողանա, ոնց որ երեխան հեռախոսով է հետաքրքրում, ծրագրով է հետաքրքրում, հիմա մեր դպրոցի ուսուցիչների առաջնային հարցն է, որ նա կարողանա նաև հետաքրքրի, որ երեխան ուզենա գիրք կարդալ։ Բարեբախտաբար դեռ կան ընթերցողներ, ովքեր իրենց օրվա մի մասը գրքի ընթերցանությանն են նվիրում, մտածելով, որ ինչքան է զարգանատեխնիկան, միևնույն է, գիրքն ունի իր ուրույն տեղը։ Իր շնչառությունը, որ ընթերցողներին է փոխանցվում հույզերի դրվագների ու այն պատկերների միջոցով, որոնք ընթերցողներն են տեսնում գիրքը կարդալիս։ Ապրիլի 23-ին բացի գրքի ու հեղինակային իրավունքի համաշխարհային օրվանից նշվում է նաև անգլերենի միջազգային օրը։ Առաջին անգամ անգլերենի օրը, ինչպես և ՄԱԿ-ի պաշտոնական մյուս լեզուների օրերը, նշվել է 2010 թվականին։ Պաշտոնական լեզուներին հարգանքի տուրք մատուցելու համար հատուկ օրերի նշանակումն առաջարկել են ՄԱԿ-ի հասարակայնության հետ կապերի բաժնի աշխատակիցները։ Նոր տոների նպատակն էր բազմալեզու աշխարհի ավանդույթների ամրապնդումը։ Անգլերենի օրը նշելու ամսաթիվը դարձյալ կապված է Ուիլյամ Շեքսպիրի ծննդյան ու մահվան օրվա հետ։ Այսօր անգլերենը համարվում է միջազգային լեզու։ Անգլերենը ոչ միայն անգլիացիների լեզուն, այլև Ամերիկայի Միացյալ Նահանգների, Իռլանդիայի, Կանադայի, Մալթայի, Ավստրալիայի, Նոր Զելանդիայի բնակիչների։ Այդ լեզվով է խոսում ավելի քան 1 միլիարդ մարդ։ Այն պաշտոնական է համարվում Ասիայի ու Աֆրիկայի որոշ երկրներում։ Անգլերենը, ինչպես և ֆրանսերենը, համարվում է ՄԱԿ-ի քարտուղարության աշխատանքային լեզու։ Անգլերենի խորացված ուսուցում 10 տարի առաջ սկսվեց նաև Վրաստանի դպրոցներում ու Բուհերում։ Եթե նախկինում դպրոցներում որպես օտար լեզու գերմաներեն էին անցնում, ապա այսօր սկսած առաջին դասանից մայրենին զուգահեռ փոքրիկ ուսումնասիրում է նաև անգլերենը։ Now children, let's count from 1 to 10. Maybe 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10. Now say the poems about 1, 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
են կյանքով։ Baby.
ապրիլի 16-ին Նինոց Մինդա եւ հայ Արաքելական եւ վրաց ուղափար եկեղեցին նշեցին Սուրբ Զատիկը։ Հատկապես Սուրբ Սարգիս եկեղեցու համար օրը դարձավ պատմական, քանի որ առաջին անգամը եկեղեցի ճրակալույսը բերվեց Երուսաղեմից։ Շրջանի հավատավոր ժողովուրդը կեսգիշերին լույսից տարան իրենց տները, իսկ առավոտյան ավանդաբար նշեցին եկեղեցական այս մեծ տոնակատարությունը։ Այս տարի ապրիլի 16-ին բոլոր քրիստոնյաները նշեցին Քրիստոսի հրաշափառ հարության տոնը։ Տոնը սկսվում է ավագ շաբաթ երեկոյան ճրակալույսի ընթացքում, երբ եկեղեցու մատուցվում է Սուրբ Պատարագ, որի ավարտին ազդարարվեց Գրչի հրաշափառ հարության ավետիսը, որին էլ մատուցվում է նաև ամբողջ մեծ պահքը։ Այս տարի Նինոց Մինդայի հավատացյալների համար տոնը նաև պատմական էր, քանի որ առաջին անգամ շրջանի հասարակությունը կարողացան իրենց տները տանել Երուսաղեմից բերված Սուրբ կրակից, որը մեզ հասցրեց Սուրբ Սարգիս եկեղեցու խաչքավոր Վարազդատ Մարապյանը։ Չնայած եւ Սուրբ կրակը Երուսաղեմից մեզ հասավ կեսգիշերին, սակայն եկեղեցում մարդաշատ էր, ովքեր հոգևոր հովիվ Տեր Արմաշ Քահանա Բողոսյանի հետ միասին մեծ սիրով ու ուրախությամբ դիմավորեցին Վարազդատ Մարապյանին եւ նրա ձեռքով բերված Հիսուս Քրիստոսի հարության կրակին։ Գեծեւ որ միա պահպանից եւ հույս հավատացելոց Քրիստոս Աստված մեր, բաղյա պահպանյա Վարազդատ Մարապյան ծառայես Աստծո, ընդթովանյա Սուրբ եւ պատվական խաչիկոյի խաղաղությամբ, փրկե ազատյա հերևել եւ աներևույթ շնամյաց, արժանավոր յա գողությամբ փառավորելս քեզ ընդթոր եւ Սուրբ Հոգուիդ, այժմ եւ միշտ եւ ավիթյան սավիտենից, ամեն։ Ես ամեն ինչը ստացվավ շատ պատահական, ես որպես խաչիկավոր պետք է ներգալ լինեի այսօրվա տոնին ստեղ, բայց մենք ընդանեկան ծես ունենք, ամեն տարի լույսի օրը մենք պետք է գտնվենք Սուրբ Երուսաղեմում, ես Տեր Հայրին ասեցի, որ ցավոք ես կարող եմ ստեղ չլնեմ, համ ասեցի, համ մեջս մեծ դարդ եղավ, մեծ ցավ եղավ, երկար մտածելուց մյուս գալուցս ասի Տեր Հայրին, մի պայծառ միտք եկե, եթե դուք իհարկե թույլ տաք, ասեց ասա, ես ասեցի, որ ես ուզում եմ Հերուսաղեմից նույն օրը լույսը բերեմ, որ ստեղ հասնեի, հավատացեք Տեր Հայրը շատ հուզվեց ու իմ բռնած մտածածը կորտնեց, ու այսքան ժողովրդի գաղտնով լույսը եկավ, հասավ տեղ։ Շատ մենք եղավ դժվարություններ, բայց բարք տիրոջ, որ այսօրվա դրությամբ մեր ջավախքի ժողովուրդը ունի այն լույսը, որն որ հազար երկրներից միլիոնավոր մարդիկ գալիս են, այն երազանքով գոնե մի կես վարգյան այդ ամեն ինչ իրանց աչքով տեսնեն։ Սուրբ կրակը եկեղեցի մտցնելուց հետո քահանայի կողմից եկեղեցում մատուցվեց Սուրբ Պատարագ, որից հետո Կորանից իջեցված Երուսաղեմից բերված Սուրբ կրակը բաժանվեց ժողովրդին։ Այս տարի պատմական իրադարձությունից հետո կիրակի օրը Նինոց Մինդայի Սուրբ Սարգիս եկեղեցում հազարավոր հավատացյալներ նշեցին Հիսուս Քրիստոսի հարության տոնը, որը կոչվում է նաև Զատիկ, այն նշանակում է զատում, բաժանում, հեռացում մեղքերից և վերադարձ առաստված։ Զատիկը հայ առաքելական Սուրբ եկեղեցու 5 տաղավար տոներից մեկն է, այս գեղեցիկ ու կարևոր տոնի կապակցությամբ էլ մեր եկեղեցում մատուցվեց Սուրբ Պատարագ Տեր Արմաշ Քահանա Պողոսյանի կողմից։ Սուրբ Զատկից հետո եւ ընդհանրապես յուրաքանչյուր տաղավար տոներից հետո մերելոց է, որի կապակցությամբ ինչպես Սուրբ Սարգիս եկեղեցում, այնպես էլ հայ առաքելական եկեղեցներում կատարվում է հոգեհանգստի արարողություն մնացյալների համար։ Քրիստոս հայրապ իմերելոց, օրհնյալ է հարությունը Քրիստոսի, մեզ եւ ձեզ մեծ ավետիս։ Այս շաբաթվա համար պատրաստել էինք այսքանը, մնացեք Փարվանե եթերում, ստեսություն։